Bíblia të dujes, rama irinc, zhriv rajov, kez modgal. Sireli bare pasht havadacialner. Avedaranakan ais atvatsum, nëkaragërvume të inçpes Isus Kristos, zhriv rajov, kajlelov, hastume ashakjartnerin avakin. Ait pahine vor Pedrosa testelov asume, jete dujes der rama irinc, zhriv rajov, kez modgal. Kajlelun të askum hohmi dzajnë lëselov jerk mëtume, Սկսում է սուզվել ու աղաղակում, դեր փրկիրինց։ Իսուս Քրիստոս օգնում է Պետրոսին, նավակ նստեցնում, հարցնում, թե ինչու երկմտեց իր թերաբատ։ Սիրելիներ, Պետրոսը լինելով 12 աշակերտներից մեկը, բազում անգամներ դեսել էր Իսուս Քրիստոսի կողմից կատարված հրաշքներն ու բժշկությունները, սակայն ևս մեկ անգամ ուզում էր համոզվել այդ ամենի մեջ, և այդ էր պատճառը, որ ասաց, «Դեր, Եթե դու ես, հրամայիր ինձ ջրի վրայով քեզ մոտ գալ»։ Չնայած որ Իսուս Քրիստոսին նա դեր էր անվանում, սակայն մարդկային թերավատությունն ու վախը կար նրա մեջ, որի պատճառով չէր կարողանում ընկալել Քրիստոսին ամբողջությամբ Աստված։ Ուրեմն, սիրելիներ, ավետարանական այս հատվածը գալիս է մեզ պատգամելու, որ երբեք չերկմտենք և թերավատությամբ չմոտենանք մեր հավատքին։ Այս անցավոր ու հանցավոր աշխարհում բազում հողմեր, փոթորիկներ կգան ու կանցնեն, սակայն մենք պիտի անսասան մնանք մեր հավատքի մեջ։ Չնայած նրան, որ մենք հազարավոր մղումներ հեռու ենք մեր հայրենիքից, սակայն ամուր կառչած մնանք մեր մայր եկեղեցուն, որ իր մեջ կրում է ոչ միայն քրիստոնեական հավատքը, այլև հայ լեզուն և հայկական մշակույթը։ Ահա և շաբաթվա խորհուրդը։